Ողջույն բոլորին, ես Գորն եմ։ Այս վիդեոով ցանկանում եմ մի փոքր տուտորիալ նկարեմ սկսնակ Twitter-ի բնակիչների համար, ովքեր ստեղծված իրավիճակից ելնելով տեղափոխվել են Twitter եւ մեծ գործ են անում։ Ինչպես գիտեք, Twitter-ը վերջին օրերին դարձել է ինֆորմացիոն պատերազմի հարթակ եւ Ադրբեջանի հետ բոլոր ինֆորմացիոն պատերազմը, ողջ ինֆորմացիոն պատերազմը անցկացվում հենց Twitter-ում ու մենք այս վերջի 2-3 օրվա ընթացքում ունենք հազարավոր նորեկ Twitter-ում, ովքեր եկել են ու այնտեղ փորձում են պաշտպանել մեր դիրքերը, ինչի համար շատ շնորհակալություն եմ հայտնում նրանց, իրանք իսկապես մեծ գործ են անում։ Բայց այսպիսի մի խնդիր կա, բոլոր այն մարդիկ, ովքեր նոր են Twitter-ում, շատ արագ արգելափակվում են, բլոկվում են Twitter-ի կողմից։ Դրա համար կա որոշ պատճառներ ու հիմա հերթով անցնենք այդ պատճառների վրա, որպեսզի սկսնակ Twitter-իստները, ովքեր այս պահին մեզ շատ օգնում են այնտեղ, հենց առաջի կամ երկրորդ օրը չբլոկվեն Twitter-ի կողմից եւ շարունակեն անել իրենց գործը։ Ուրեմն առաջի կանոնը Twitter-ում չբլոկվելու համար նախ գրանցվեք ձեր իսկական անուն ազգանունով եւ օգտագործեք ձեր սեփական նկարները։ Տեսեք, Twitter-ի ալգորիթմը բավականին խելացի է եւ հասկանում է, որ դրոշով, Հայաստանի դրոշով, առյուծով կամ արծիվով նկարները չեն կարող լինել մարդիկ, այսինքն մարդը պետք է ունենա մարդկային նկար։ Դրա համար օգտագործեք ձեր նկարները, մի դրեք դրոշ, մի դրեք արծիվ, մի դրեք առյուծ, ցանկացած այլ կենդանի, մի դրեք, չգիտեմ, 15 հոգուով զինվորների խմբակային նկար, մի դրեք ցանկացած այլ նկար, որը Twitter-ի ալգորիթմի համար կարող ազդակ հանդիսանա, որ դա դուք չեք։ Երկրորդ կետը, որը նույնպես չափազանց կարևոր է, արդեն գրանցվելուց հետո մի սկսեք սուպեր արագությամբ թվիթներ անել, ռեթվիթներ անել, կոմենտներ, լայքեր, որտեվ դա Twitter-ի ալգորիթմի համար եւս մեկ ազդակ է, որ դուք fake profile եք եւ ձեզ պետքա ջնջել։ Փորձեք պահպանել ժամային ինչ-որ գրաֆիկ, օրինակ ռեթվիթ արեք ժամը 1, լայքեք, չգիտեմ, կես ժամը 45 րոպեն 1, follow տվեք էլի ինչ-որ 10, 20, 30 րոպեն պարբերությամբ, որ Twitter-ի ալգորիթմի ուշադրության կենտրոնում չհայտնվեք։ Երրորդ թերևս ամենակարևոր կետերից մեկը, որպեսզի դուք ցուցաբերեք մարդկային վարք։ Տեսեք, երբ որ դուք սկսում եք հետևել բոլորին, սկսում եք լայքել բոլորի գրած թվիթները, սկսում եք կոմենտել բոլորին կամ ռեթվիթ անել բոլորին, օգտագործում եք միշտ նույն տեքստը, օգտագործում եք նույն հեշթեգերը copy paste անելով, դա Twitter-ի ալգորիթմի համար որոշակի ժամանակահատված հետո ազդակ է, որ դուք fake profile եք, որ դուք ռոբոտ եք, որովհետև չեք ցուցաբերում մարդկային վարք։ Ալգորիթմերի համար կան հստակ վարքեր գծված, օրինակ մարդը, չգիտեմ, պետք է հետևի ինչ-որ տոկոսային հարաբերությամբ մարդկանց։ Ինքը չի կարա մտնի Twitter ու բոլոր հայերին սկսի հետևել։ Դա իր համար մարդկային վարք չի։ Կամ ինքը չի կարա մի րոպե ընթացքում 5 հատ ռեթվիթ անի նույն տեքստով, նույն հեշթեգով, կամ նույն տեքստը կոմենտ գրի լիքը մարդկանց։ Դա ալգորիթմի համար ոչ մարդկային վարք է ու հիմնական պատճառը, որ մեր նորեկները սկսում են ընկնում են բլոկավորման մեջ, դա է։ Փորձեք ցուցաբերել մարդկային վարք։ Ինչպես անել դա։ Տեսեք, երբ որ դուք թերթում եք ձեր feed-ը, բոլորին մի follow տվեք, այլ follow տվեք ինչ-որ հաջորդականությամբ, որը կարա ոչինչ չասող հաջորդականություն լինի, օրինակ 2-ին հետևեք 3-ին չէ, հետո հետևեք էլի 2-ին 1-ին չէ, ու այդպես շարունակ, ու հետևելու ընթացքում ինչ-որ ժամանակահատված թողեք, որ այնպես չստացվի, որ դուք մտել եք ու միանգամից բոլորին հետևում եք։ Կամ օրինակ, երբ որ ռեթվիթ եք անում, ռեթվիթ անելուց տեքստ գրեք։ Դա կլինի հայերեն, անգլերեն, ռուսերեն, վրացերեն, պարսկերեն, կապ չունի, ինչ-որ տեքստ գրեք, որպեսզի ալգորիթմը հասկանա, որ դուք ռոբոտ չեք ու դուք տեքստ եք գրում։ Դուք ինչ-որ X ժամանակահատված եք ծախսում
կլավիատուրայի վրա տեքստ տպելով ու այդ ամեն ինչից հետո ինքը կտես, որտեվ ռոբոտը տեքստի գրելու վրա ժամանակ չի ծախսում, ինքը հիմնականում copy paste անելով գնում է։ Ու այդ copy paste անելն էլ դուք թեգերը մի copy paste արեք, թեգերը ձեռքով գրեք։ Դա ալգորիթմի համար կհանդիսանա ազդակ, որ դուք մարդ եք, դուք ժամանակ եք ծախսում տեքստ գրելու վրա, դուք ժամանակ եք ծախսում մարդու գրածը կարդալու, հետո նոր retweet կամ comment անելու վրա, դուք ինչ որ ժամանակահատված եք ծախսում գործողություն անելու վրա, ոչ թե ռոբոտի նման ավտոմատ նույն բանը անում եք։ Չորրորդ կետը, որ կարող եք անել բլոկավորումից խուսափելու համար, պարբերաբար անել թվիթներ, որոնք կապ չունեն թեմայի հետ, եւ կոմենտել այլ նմանատիպ թվիթների տակ։ Օրինակ, եթե ես գրում եմ հիմա անենց կոֆե կխմեի, դուք կարող մտնեք տակ գրեք իսկ քաղց ես խմում թե դառը։ Նման կոմենտները ալգորիթմի համար ազդակ են, որ այս մարդը, այս պրոֆիլը մարդ է, որտեղ ինքը ինչ-որ հետաքրքրություն ունի, ինչ-որ բան է գրում, ինչ-որ իրան պատասխանում են, այլ մարդիկ իր հետ կապ են պաշտպանում, այն մարդիկ, ովքեր իրան հետևում են, իր հետ կապ են պաշտպանում եւ այսպես։ Կարող եք նաեւ իրար նամակներ ուղարկել, դա շատ նորմալ է, որ դուք ձեր հետևորդների հետ PM գրվում եք ու իրանց նամակ եք ուղարկում։ Դա ալգորիթմի համար շատ մեծ ցուցանիշ է մարդկային մարդ լինելու ու պարտադիր է, որ ում նամակ եք ուղարկել, ինքն էլ ձեզ պատասխանի, որ սպամ չլինի, էլի դա։ Այնպես որ այս սկզբնական շրջանում փորձեք իրար օգնել, իրար follow տակ։ Եթե մեկը ձեզ follow է տվել, փոխադարձ follow տվեք, եթե մեկը ձեզ comment-էլ է, փոխադարձ comment արեք, եթե նամակ է գրել, փոխադարձ նամակ գրեք, որ այս ընթացքում ուղղակի չբլոկվենք ու կարողանանք մեր գործը անել ու պաշտպանել մեր դիրքերը Twitter-ում, որովհետև դա շատ կարևոր է։ Եթե կան հարցեր, խնդրում եմ հետևեք ինձ, գրեք ինձ, ես մեծ սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին Twitter-ում, այս օրերին ամբողջ ժամանակը Twitter-ում եմ անցկացնում, նաև հետևեք ինձ, ես բոլորին այս հատվածում հետևում եմ, ու գրեթե բոլորին ում տեսնում եմ հետևում եմ Twitter-ում, որպեսզի ձեր նոր account-ները ակտիվանան եւ բլոկվելու վտանգից դուրս գան։ Այնպես որ արի Twitter ու վստահ եղի, որ հաղթելու ենք։